Արկ Աստծո, այսօր մեր հանրապետությունն ապրում է մշակութային բուռն կյանքով եւ դրանից երրորդ ալիքը քաղում է եթերային գեղեցիկ նյութեր եւ մատուցում մեզ հեռուստադիտողների։ Իսկ ինչ մշակութային կյանք առանց թատրոնների։ Այսօր երրորդ ալիքին ողջունելու է եկել Հովհանես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնը։ Շնորհավորում եմ երրորդ ալիքին, քանի որ երրորդ ալիքը մեր մանկական թատրոնի մշտական ընկերը եւ բարեկամն է եղել։ Մենք երրորդ ալիքի համար։ Ինձ ապշեցրեց այս երեխան, որ կարողացավ հրեր, դա շատ սիմվոլիկ բան է, դա նշանակում է, որ երիտասարդները փոխարինում են մեր մեծահասակներին, ինչպես մեր թատրոնում, ինչպես երրորդ ալիքում։ Մենք նույնպես ունենք մեր Կարենի և Արտավազդի փոխարինողներ, ահա նրանք։ Կարեն, գնանք տեսնենք նման ենք ինչ։ Հա, էլի։ Եթերում երրորդ ալիքն է։ Այն ծրագիր է բոլորի համար։ Մնացեք մեզ հետ։ Մնացեք մեզ հետ։ Ողջույն հարգելի բարեկամներ, ես հայ տիկնիկային թատրոնի կատակաբան Կարապետն եմ։ Լսիր, դու որտեղից եկար, այստեղ եթերում ենք, դուրս արի եթերից։ Ինչպես է դուրս արի եթերից, ես եթերի մտել եմ, որ հիմա դուրս կամ։ Լսիր, դու խանգարում ես։ Այ, ինձ երրորդ ալիքն է պետք, հասկանում եք, երրորդ ալիքը, թողեք շնորավորեմ, գնա, թե չէ ամենից իրար կխառնեմ։ Դե լավ, շուտ-շուտ, շնորավորի գնա։ Հարգելի բարեկամներ, տիկնիկային թատրոնը իդեմս նրա անփոխարինելի գեղարվեստական ղեկավար եւ տնորեն մնացական Փիլոյանի շնորհավորում է երրորդ ալիքի 6-րդ ալիքը, ներեցե երրորդ ալիքի 6-րդ արելիցը, ցանկանում ամենայն բարի քաջողություններ ակնածանքով հիշում Արտակ Արզումանյանին, այս հաղորդաշարի հիմնադրին։ Ես վերջացրեցի շնորհակալություն, միշտ նոր հանդիպում, որտեղ որ կամենաք։ Ապրես, ապրես։ Կարեն ջան, ուզում եմ աչքիդ փոճով նայր մեքենա ստեղում է։ Լսիր, կլինի մի հաղորդում, որ չասես, էս նայր, այն նայր, էս դուր, այն դուր, էս արա, այն արա։ Այ Կարեն ջան, չես ամաչում, անհարմար չես զգում։ Համել հասկացիր, ախր եթե մեքենան թրցնեն, այն սարիցերից ինչպես ենք իջնելու կավա։ Քեզ ինչպես եմ տուն տանելու, հա։ Էդ էլ ես ճիշտ ասում։ Լավ, կարող ես մենակը թվարել։ Դե մի կերպ կաշխատեմ։ Լավ, գնացի։ Խոսքը մեր մեջ, ժողովուրդ ջան, մեր Կարենը հիանալի գործընկեր է։ Դե ես էլ պակասը չեմ, չնայած էս Կարենը վերջերս ինչ-որ հրաժարվում է ինձ հետ միասին եթեր դուրս գալ, հա։ Եկար, արի տեսնեմ, արի, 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 արի։ Եկա։ Ինչ ուշացար։ Հա։ Իսկ ինչ ես կարծում, լսիր, որ իմանաս ինչ եմ իմացել։ Ինչ։ Բամբասանք։ Ում մասին։ Խաշի։ Խաշի։ Բա չէ, Կադիլակի։ Հա, դե լավ, պատմի, տեսեմ ինչ բան ասում է։ Ահա, ասում են, որ Արտոն շատ թիթիզ է։ Ես։ Հա, լսիր, իմ մասին էլ ինչ էին ասում, ասում են Կարենն էլ այնքան լուրջ է, կարծես թե դու դրա ծիծակ։ Յա, այդ ինչ ես ասում։ Հա, դե լավ, մի բան էլ ես ասեմ։ Աս Արտոն։ Ասում են ես դիտավորյալ եմ թիթիզություն անում, որ քո տաղանդը ոչնչացնեմ։ Արտոն, մեկ է չի ստացվի։ Իհարկե մեզ գշտացնել չի ստացվի։ Դե կատակեցինք բավականը, եկեք բեմ հրավիրենք տիկնիկների ստեղծողին, տիկնիկագործ նկարիչ Անահիտ Առաքելյանին եւ թող ինքնել հանձնի նվերները։ Խնդրեմ, Անահիտ։ Անահիտ Առաքելյան։ Արտավազդ, սա էլ քեզ։ Շնորհակալ եմ, ինձ թվաց թե կխառնեք։ Շնորհակալություն։ Սա ընդմիշտ ինձ, հա։ Այո, այո, շնորհավորում ենք։ Շնորհակալ եմ, բայց լավ կլներ, որ Կարենին տանեի տուն հետ։ Ինչի կարոտում ես։ Չէ, դու էլ ինձ կհիշեիր միշտ։ Ես կուշտ եմ։ Եկեք ծափարենք, շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհակալություն, դիկիկային թատրոնին, Անահիտին շնորհակալություն բոլորին։